բարձս։ Նախ, սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ցանկանում եմ ջերմորեն շնորհավորել այսօր մեզ բոլորին հայոց բանակի օրվա կապակցությամբ։ Մեր բանակը, որը վերակազմավորվել է 34 տարի առաջ, դրանից հետո փայլուն մարտական ուղի է անցել, անցել է ըստ էության երկու մեծ պատերազմների միջով եւ դրանց միջակայքում էլ բազմաթիվ ռազմական գործողությունների եւ կռվելով թվապես մեզ բազմապատիկ գերազանցող թշնամու դեմ, իսկ 44-օրյա պատերազմի ընթացքում նաեւ թշնամական կոալիցիայի դեմ, մշտապես դրսեւորել է անձնվերություն, խիզախություն, նվիրվածություն մեր հայրենիքին։ Ուստի այսօր մեր բանակը մեր մեծագույն հպարտությունն է, նրա մարտիկները մեր հերոսներն են, նրա մարտիկները մեր նվիրյալներն են, եւ ես ուզում եմ առիթից օգտվեմ, գլուխս խոնարհեմ եւ ներկա եւ նախկին մարտիկների առաջ, առավել եւս գլուխս խոնարհեմ նրանց առջեւ, որոնք իրենց կյանքով կամ առողջությամբ են հատուցել մեր ազատության, մեր արժանապատվության, մեր հայրենիքի սահմանների անխախտելիության համար։ Ցանկանում եմ շնորհավորեմ մեզ բոլորին մեր բանակի օրվա կապակցությամբ, մեր հպարտության, մեր անկախության հենասյունի, մեր բանակի կապակցությամբ։ Սա է մեր ուղերձը։ Պարոն Չադաբյան, այսօր իր ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ՀԱՊԿ-ին է մեղադրել, հայտարարել է, որ քանի որ մենք ՀԱՊԿ-ին էինք անդամակցում, այդ պատճառով էլ մեզ զենք, զինամթերք չէին վաճառում եւ Պրահայում ձեռք բերված համաձայնությունը, այսպես ասած, փրկություն է համարել Հայաստանի համար։ Ձեր արձագանքը։ Անկեղծ ասած, չեմ կարծում, որ Պրահայում ձեռք բերված համաձայնությունը որևէ կերպ կարելի է փրկություն անվանել։ Դա շատ թյուր, միտումնավոր, ըստ էության կանխորոշիչ մեկնաբանություն է վարչապետի կողմից, որը Պրահայում ձեռք բերված համաձայնությամբ հանձնեց Արցախը, հանձնեց մեր հայրենիքի կարևորագույն հատվածը, որի համար մենք 30 տարի բոլորս միասին պայքարել ենք, բոլորս, եւ ոչ միայն նրանք, ովքեր կռվել են Արցախում եւ Արցախի համար, այլ ովքեր ապրել են Արցախի համար, ովքեր ստեղծել են Արցախի համար, ովքեր աջակցել են այդ պայքարին, ովքեր ստիպված են եղել շատերը, հարյուր հազարավոր մեր քաղաքացիներ, հեռանալ հայրենիքից օտար ափերում, իրենց առօրյա հացը վաստակել, որովհետեւ մեր երկիրը հայտնվել է շրջափակման մեջ, եւ օգնել երկրին եւ օգնել Արցախին։ Ուստի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը որևէ իրավունք չուներ մեր անունից Պրահայում այդպիսի համաձայնության գար, մեր անունից հանձնել մեր հայրենիքի մասը, եւ ես համոզված եմ, որ հաջորդ սերունդները, ներառյալ նաև մեր սերունդը, մեր հայրենիքի այդ մասը վերջի վերջո կվերադարձնեն եւ կվերահայացնեն, իսկ այն խարանը, որը թողել է Փաշինյանը, կջնջեն։ Բայց դուք որքանով եք իրատեսական կամ ճիշտ համարում Նիկոլ Փաշինյանի մեղադրանքները ուղղված ՀԱՊԿ-ին, նաև նա նշել էր, որ միջազգային հանրությունը մտավախություն ուներ, որ Հայաստանին վաճառված զենքերը կտեղակայվեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից դուրս, նկատի ունենալով Արցախի Հանրապետությունը։ Անկեղծ ասած, դա նրա մեկնաբանություններն է, հիշեցնեմ ձեզ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Հայաստան մեծ թվով ռազմական մատակարարումներ սկսվեցին, մեծ թվով, եւ դրանք ինչ-որ չափով խզվեցին եւ խափանվեցին ուղիղ հենց նրանից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Նիկոլ Փաշինյանը թող ինքը ասի, ինչ իր որ գործողություններն են բերել նրան, որ ՀԱՊԿ-ում մեր դիրքերը խափանվել են։ Օրինակ, թող հիշի, ինչպես է ինքը, ենթադրենք, ձերբակալել եւ կալանավորել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Խաչատուրովին։ Եւ թող բացատրի, ինչ պատճառով էր նա դա անում։ Արդյոք նա ինքը միտումնավոր չի փչացրել մեր հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ եւ հիմա էլ մեղադրում է ՀԱՊԿ-ին։ Ես ՀԱՊԿ-ի փաստաբանը չեմ եւ պաշտպանը չեմ, բայց այս ամեն ինչը երկու երես ունի եւ Փաշինյանը թող անկեղծորեն ասի, իր որ գործողություններն են բերել նրան, որ մենք ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները փչացրել ենք։ Թող անկեղծորեն ասի նրան, իր որ գործողություններն են բերել նրան, որ ի վերջո ռազմական գործողություններ են սկսել 2020 թվականին, երբ որ մինչեւ այդ սեղանին կար խաղաղության պայմանագիր, որի շուրջը կար գլոբալ կոնսենսուս, ոչ միայն Ռուսաստանի, գլոբալ խաղացողների կոնսենսուս կար, եւ դա հնարավորություն էր տալիս արցախյան հարցը տանել խաղաղ կարգավորման ճանապարհով։ Թող ասի, ինչու ինքը հրաժարվեց խաղաղ կարգավորման ճանապարհից, ինչու 19 թվականին եղած խաղաղության փաթեթը ինքը մերժեց։ Թող դա բացատրի, լավ։ Պարոն Չալաբյան, օրերս Արցախից Հայաստան տեղափոխվեցին Արցախում մնացած վերջին հայերը եւ իշխանությունը դա ներկայացնում էր որպես երկուստեք համաձայնություն։ Տեղափոխված քաղաքացիների հարազատները, սակայն, պնդում են, որ նրանք մինչեւ վերջին պահը, մինչեւ Հակարի կամուրջն անցնելը տեղեկություն չեն ունեցել այդ մասին եւ տեղափոխվող քաղաքացիներն էլ տեղյակ չեն եղել, որ իրենք Հայաստան են գալիս։ Ինչու է Հայաստանի իշխանությունը սա ներկայացնում որպես փոխհամաձայնություն։ Եկեք արձանագրենք հետեւյալը, այդ մարդիկ չեն տեղափոխվել, այդ մարդիկ տեղահանվել են։ Իրանք ապրում են իրանց հայրենիքում, իրանք երևի միամտաբար մտածել են, որ այնուամենայնիվ կարելի է փորձել շարունակել ապրել, բայց քանի որ հայրենիքը բռնազավթված է, օկուպացված է թշնամական ուժի կողմից, այդ թշնամական ուժը ի վերջո իրանց տեղահանել է։ Սա տեղահանություն է եւ բնականաբար որևէ կերպ չի կարելի ներկայացնել որպես համաձայնության արդյունք։ Այլընտրանքը ո՞րն էր, որ այդ մարդկանց ֆիզիկապես ոչնչացնեին, կարային եւ գուցե շատերն էլ ֆիզիկապես ոչնչացնել են, մենք նույնիսկ դրա տեղեկությունը չունենք։ Բայց այն, որ այդ մարդկանց տեղահանել են, դրանով վերջի այսպես ասած բանը դնելով, հա, կնիքը դնելով Արցախի հայաթափման վրա, որևէ կերպ չի կարելի մեկնաբանել որպես դրական արդյունք։ Շնորհակալ եմ ձեզ։